Շնորհակալություն տղաներին, հաջորդ հետաքրքիր իրավիճակը որտեղ ուզում ներկայացնեմ, պատկերացեք պապարացին նկարները բերում իս խմբագրություն, որտեղ եթե նկարները լինեն շատ սկանդալային, նրանք տպագրում են։ Եվ այսպես դիմավորեք երիտասարդ վիտամիններին։ Բարև ձեզ, կարելի է զանգել եք դուք ինձ։ Հա, պապարացի եք։ Այո, պապարացի եք։ Եկեք, եկեք, նստեք, խնդրեմ։ Ուրեմն մենք կայք ենք, սկանդալային նկարներ ենք տենց մեր կայքում մտցնում, ասենք աստղերը տարբեր տեսակի սկանդալային վիճակներում, ամեն ինչ կա մեզ մոտ ու գնում ենք այդ նկարները, մի խոսքով աստղերին գցում ենք կայքի մեջ ու ասենք այդ նկարները ուզում ենք տեղադրենք, հիմա եթե դուք ունեք տենց նկարներ, կարանք ձեր հետ համագործենք։ Այո, ես այն մարդն եմ ու ման եք եկել, ես ունեմ լիքը սկանդալային նկարներ ու մի անգամից ձեզ ցույց կտամ։ Հիմա կան ձեր մոտ։ Այո, ուրեմն առաջին սկանդալային նկարը Միշան, նայեք։ Հա, միշտ նայում եմ, որ մարդ չկա։ Ուհ։ Դա սկանդալային է։ Միշտ նայում եմ, որ մարդ չկա։ Պարզ է, չէ՞խի։ Ուտեց ես իր հետևից ընկերեմ, լիքը ման եմ եկի ու էլի նայեք, ստել են այն միշտ, որ մարդ չկա։ Սենց շատ ման եկա իր հետևից, ջոգել էր, որ նկարում եմ, ստե Յանի կոշիկն է կոշկում, բայց էլի նայում էր, որ մարդ չկա, ժողում եք ինձ սկանդալային նկարներ եմ անում։ Հա, չէ, լավնա, դուրս եկա։ Ուրեմն անցնեմ հաջորդ սկանդալային նկարին, Սոնա Շահագելյանը։ Նայեք, Սոնա Շահագելյանը Նովա Վալնամրցանակով գնում է ջրի։ Չես խոսում, ոս կարա Նովա Վալնամրցանակով գնա ջրի։ Նայում ենք հաջորդ նկարը, նայեք, գնացել է ջուրը բերել է հերիք չի, մի հատ էլ հիմա խմում է։ Հա, իսկ ուրիշ, լավ, ուրիշ սկանդալային կա, Ֆելիքս Խաչատրյանը, նայեք, ծուռ ձուկ է ծախում։ Լավնա, ուրիշ։ Հաջորդ նկարը Նարեկ Բավյանն է, իրան դրել է Ջասինց իմ պլենկի տեղը։ Շատ շատ է դրել իրան։ Շատ սկանդալայինը, Ձիմա Բիլյանն է։ Ինչ, Ձիմա Բիլյանն է, ստե ինչն է սկանդալային։ Իրան դրել է Հայկ Կասպարովի տեղը։ Հա, Հայկ, ես հաստատ առնեմ, որտեվ սրա Անդրեյովը ունեի, Հայկ Կասպարովն է կվերցնեմ, կոմպլեկտ կլինի, էլի ուրիշ։ Ուրեմն ցես մի հատ բան կա, ես պարզել եմ, որ Հայկոյի գործերը լավ չի, ու ինքը տենց առևտրով է զբաղվում, ու տենց յարմրկում հասել եմ սկանդալային ֆոտոներ անեմ։ Խոսում ես կարա Հայկոն առևտրով զբաղվի, նա յարմրկում։ Նայեք։ Նայ, Հայկոն ստացմա սենս կուրտկա, ցելի յարմրկով մանգաս չես գտնի։ Ահա։ Մյուսները ասում է, սենց կոստյում, ապեր քոհակով չես ճարես յարմրկում։ Այն մյուս նկարում ասում է, այ սենց ակնոց Հայաստանում մենակ ես եմ բերում։ Հա, լավնա, դուրս եկավ, ես հետը Հայկոն սաղ կառնեմ ես փաթեթով, իսկ ուրիշ։ Հաջորդ սկանդալային նկարը Ուիթ Ավետ Բարսեղյան։ Նայեք, Ավետ Բարսեղյանը մտել է Լիլիպուտերի ռեստորան, ասում է, ես մի հատ հաշիվը։ Սրանից հետո ռեսկի կպտում ենք ամերիկան սկանդալներին, նայեք, Ջասթին Բիբերի քերին։ Ես էլ լավ, ես էլ հաստատ կառնեմ ամերիկանսկի, ուրիշ։ Ուրիշ դու ասա։ Չէ, այդ չեմ ասում, ասեմ ուրիշ իշ նկար։ Ահ, ուրիշ, ուրիշ նկար։ Ուրիշ նկարներ։ Ուրիշ նայեք, ուրեմն էլի սկանդալային նկար, ահավոր։ Ինչն ասես սկանդալային, Մայքլ Ջեքսոնն է։ Հա, երեկ եմ նկարել Թումանյանի վրա։ Պապայի արև։ Ուրիշ, ուրիշ նկարներ կան։ Ուրիշ սկանդալային Ֆիրիպ Կիրկորով։ Նա կարաս ասես, թե ինչն է սկանդալային։ Սկանդալային չգիտեմ ինչն է, բայց որ ես հիմար ասենց հիմար ժեստեր սիրում անել, էդ հաստատ։ Ջես, կարնեի պրոստը Ֆիլիպ այլ եմ, ինչ գիտես։ Մյուս նկարը սկանդալային Բրեդ Պիտ։ Նա ես քեզ հարց եմ տալի, ուր աստե Բրեդ Պիտը։ Այ նկարի իմաստը կանալմա դրանում։ Ուր աստե Բրեդ Պիտը։ Ջոկը մեզ ինձ եմ ասում։ Սկականից դուրս գալիս արդեն քո ուրիշ։ Հաջորդ նկարը էլի Արտա Սամանյան, Սերժ Թանկյանը առաջի դասարանում։ Լավ, լավ։
Ուպրիտոմ Դարտանյանի դասեկականիցա։ Շատ լավ, նույնս էլ եմ հաստատում։ Ու իրա խմբից էլի սկանդալային նկար ունեմ, ավոր սկանդալային System of a Down-ից։ Իրանք ռոք են երգում, 6-8-ին միշտ քննադատում են, ասում են քյա բաբա, բայց թաքնված քյա բաբի ռեկլամ են անում, այդ։ Ես էլ դուրս եկավ ու իսկական չէ, դուրս եկավ քո սաղ նկարները, հետաքրքիր ես աշխատում։ Պրոստը մետ հարց ունեմ քեզ, ասենք ես սաղ որ նկարում ես ենս թույն լավ, ոնց ես կարում նկարես։ Այս, ապեր կարչ կասեմ, Photoshop ծանվ Մի կամի